Ողջույն բոլորին, ինչպես եք, ուրեմն, սրբետան 3 հատ բանա պատվիրել, այդ դեսպե, ու ոնց որ ստացել, ասեք, աչքիս տեքրը ստացել է, չէ, 3 հատ պետք է լինի, չէ, 2 հատ է, հələ սպասեք պետոյին հարցնեմ, պետոն ասում է սրանք նախորդից են, ինձ համար է ուղարկել, որ զանգեմ, տնամ, վերում են, չեմ վերում, իմ անունով է պատվիրել, ու անցած անգամ ահագին սպասեցինք մի քանի օր, տենց ուրբաթ էր էլի պատվիրել, շաբաթը չուզեցան բերեն, մի խոսքով երկշաբթի բերել են, հիմա ոնց որ նորից նույնը, եկեք զանգենք, Buenas tardes, hoy mi esposo compró 3 melaminas blancas, nombre de Ani Aguilar, pero todavía no llevaron, no entregaron, quería saber si van a entregar hoy o... ¿Es en la Soto Inés? Es en Zaragoza, zona centro. Ah, sí, ya lo lleva el chofer. ¿Ah, sí? Ah, ok. Sí, está bien, solo quería saber si van a traer hoy o cómo. Sí, lo llevan. ¿Sale? Sí, muchas gracias. Hasta luego. Ասմա շոֆերը արդեն ճանապարհին է բերում, ասով սպասենք։ Ասով եմ դեսներքևը մի քիչ վարվորում չբարձանամ վերև, ասով եմ կհասնի բանանեմ, բետոին ասեմ, որ ճանապարհին է, լավ շները կհաչեն, որ կընդհակեն դուռը, հենց Ողջույն բոլորին, ուրեմն մենք այստեղ ինչ-որ գործեր ենք անում, ասեք ես կինո ենք դրել, պետք է նայեք այնտեղ վերևը, քանդում է այս դռները, ինչպես ասել եմ, այ այս հատվածը դուրս է գալու, սենց այս դարակից վերև, զռիվ ամբողջությամբ քանդվելու է, մնալու է ներքևի 6 հատ քաշովի դռները, դարակները և այստեղ ուրիշ ձևափոխվելու է և այլն և այլն։ Հիմա ուրեմն վերևը, սպասեք ինչ խառնաշփոթ է վերևը, ու բաներ կա, կառոպկեք կա, որ ուղղակի դատարկ կա, հիմա հանելու ենք, տնանք, որ ում բարեկամն է, դատարկ կառոպկեք, նակ ասենք ամանտների բան պահել ենք, որ մարդ հեսել յանի, որ տեղափոխվենք, բայց դե տեղափոխվելուց լինենք, մի բան կհորինենք, ուզում ենք լրիվ դատարկենք, թափենք, մաքրենք, այնտեղ մի քանի բան կա ընդհանրեն, իմ պսակադրության աքսեսուարներն են, նայեք, ծաղիկները բանը, բանը, հիմա այսի բետոն պետք է սենց քանդի և այստեղ ուրիշ ձև է լինելու, չեմ ուզում բացատրեմ, սարքեմ կտեսնեք, սարքենք կտեսնեք, դենց
մենք գնացել ենք Գավառա, եկեք ցույց տամ մեր գնումները։ Հետևի բանը ուշադրություն մի դարձրեք, ես վերցրել ենք սրանից ցույց տամ, որ վերցրել ենք որ ներկենք, սպիտակ ներկենք։ Այստեղ ամանների սպունգ ենք վերցրել, ինչ շոքա, այստեղ կիսաներին գեր ենք վերցրել կացկեր, այստեղ սենց ներկելու համար, պարա պինդակ է, պարա պինդակ, պաստա կսելու համար, պատերին, այդ սպիտակ բանը կսելու համար, այսի հայրը ոնց էր, մի խոսքով հասկացեք, այսի հայերեն մորոցը իսպաներեն եմ հիշում ես պահին, հասկացեք էսի, էսի սենց նորից միքսեր եմ ալեց են ձերքի, տեսնենք արդյոք լինու է, թե ver puedes, ¿dónde están las pilas? No sé, անցած անգամ առել ենք, ¿No se quedaron en el otro, ¿Dónde se quedó el otro? Adentro de esa caja o qué? O en el otro. Անցած անգամ չաշխատեց։ Էլեմենտը կլեցինք չաշխատեց։ Այստան? Առել եմ տնեմ։ Աշխատում թե չէ, երկու հատ թաց անձարոցիկ ենք առել, խոնավ ավելի ճիշտ, մեկը էստեղի համար, մեկը վերևի համար, սենց 4 հատ էս յոգուրտներից եմ վերցրել, խմելու, մեկը սենց, երկուսը հատապտուղներ են, երկուսը անգույս ցորենով, մեկ որ բանից գալիս եմ, մարզումներից գալիս եմ, ինչ-որ սենց սովածացած եմ լինում, ուզում եմ ինչ-որ հետև մի բան ուտեմ, յոգուրտ եմ ուտեմ, այստեղ ունենք baby spinach, այստեղ ունենք broccoli, այստեղ ունենք cauliflower, իսպաներեն, անգլերեն ոնց էր, այստեղ ունենք տանձ, ժողովուրդ, հեսա մի հատ ուտեմ, իմ մանկության տանձը, տատիկենքս այս տանձի ծառից ունեն իրանց, ավելի ճիշտ ունեին չկոտրես այստեղ խնձոր ենք առել, խնձոր, բան կա ուրիշ, հիմա, այսա սպասեք, չկոտրում, մի քանի ապակի տարաներ եմ առել, որ ընդեղեց բաները փոխենք պլասմասինը, նայք, ցույց տամ, ճորջ պես, սրանցից եմ վերցրել 3 հատ էս գույնը, 3 հատ էս մի գույնը, իրանք սենց լինում են, ուզում եմ սաղ այդ պլաստիկ կամանները թափեմ, ավելի շտ չգիտեմ ուրիշ բանի հատեկուս պետն հետը հացմած տանի բադեց օգտագործենք անցնի, մաշվի գինը թափենք նոր թափենք։ Եվ 3 հատ սրանցից եմ վերցրել, 2 հատ այս բանի ամանից կա, այս մանշակագույն գերակից կար, ուզում էի երորդը վերցնել չկար, և սա վերցրեցինք, դրա համար այս մեկը ոնց որ նույն երանգներն ենք վերցրել, որ համադրություն լինի էլի, և նաև սրանք վերցրել եմ, որ սերմերը լցնեմ իրանց մեջ, նաև հետո ուզում եմ առողջ, ու մյուս անգամ տենց ավելի մեծը չկար, ուզում եմ վերցնեմ, որ ալյուր է լցնեմ, էլի, տենց ալյուրա անդեղ բան եմ, վարսակի փաթիլներ եմ լցնում, ասեք եկեք ցույց տամ, այ
Սում պոչին կանգնեցի։ Նայեք, այս սրանց մասին է խոսքը։ Հիմա այս սրանք 6 հատը առել եմ։ Սրանք աղի 3 տեսակներն են, մեկ է շաքարավազի 3 տեսակները, էսի վերևն ենք դնելու։ Խմիչքը։ Եվ սրանք համար եմ առնելու, որ այստեղ ալյուրս է, այստեղ վարսակի փաթիլները, այն մյուսը բրինձա ու բան։ Ավաճիշտ չեմ առել ես անգամ, բան անուն ինչ էր։ Սիսեր, բայց կուզերնա օրինակ ասենք գրեչկայի համար առնեի, տենց գրեչկա չէ, ոսպի համար բան, հետագայում տեսնենք էլի, այս անգամ ուրիշ բան, տենց շատ տեսականի չկար, բայց շատ դուրս եկավ, նայեք ինձ սիրուն է, այստեղ պլազմասը, բայց ինքը ընդհանուր ապակի է, կլվանամ ու այս կանաչ բաները կհանեմ, Եվ մեկ էլ այս փոքրերը են ներքև այդ ցելոֆանները, որ ընդեղից դուրս գա։ Տենց մի խոսքով, այսքանն էր մեր գնումները, ժողովուրդ։ Եվ խարխաշտիկ վիճակա մեր մոտ դեռ սենց ու հեսա կդասավորը։ Տենց այսքանը կհանդիպենք մյուս հատվածում։ Մոռացա նշեմ, որ նախորդ շաբաթ այս վլոգը կլինի 2 շաբթի, նախորդ շաբաթ բանը 2 վլոգ եմ դրել, քանի որ չեմ հասցրել։ Եվ նախորդ վլոգը մոնտաժ անելուց հետո ես հասկացա, որ ամսաթվերը լրիվ խառնել եմ իրար, որ ես մտածում էի այսօր շաբաթ է, վաղը կիրակի է, կիրակի օրը, այսինքն վաղն է Բետոյի ծնունդը, այն էլ պարզում է չէ, դեռ մի շաբաթ էլ ունենք, ամսի 31-ին է, մայիսի 31-ին է Բետոյի ծնունդը, այնպես որ քեֆ ենք անելու։ Մենք շուկայից ենք գալի ու այստեղ բանջարեղեն միրգ ենք գնել։ Այստեղ 3 հատ եգիպտացոր են, այդ մի հատ տեղ կա, որ միշտ առնում եմ այդ կնոջից, հեռվից ճանաչեց, արի տես եգիպտացորեն եմ ստացել, Hezky nos llama desde lejos, ¿no? Es que mira, ցույց տալի հեռվիզի մի քանի մետր է մնացել որ մոտիկանը իրեն ցույց տա տեսես միշտ լավն են բանը այսօր եմ ստացել այստեղ սոուս ունենք այստեղ ունենք նոպալ էս նախաճաշել ենք նոպալիտոս սող կանաչի չիլիա կտրատած եւ այստեղ միսիկ ունենք էսը նախաճաշենք արդեն պատրաստի ու ավերսակալ ես կոսես բարա այստեղ բանան ունենք այստեղ տորտի ենք առել մերքերից այստեղ խաղողը այս անգամ ես կարմիր խաղող եմ վերցել այստեղ գամբուլը այստեղ ունենք պոպոկ չեմ վերցրել 3 բանջարեղեն բետոն առել է, դրա համար բանջարեղենից ենք պոպոկ վերցնում, բայց քանի որ այսօր չգնացինք, այս 3-ը ոչինչ, այս անգամ այսպես կրնեմ, այստեղ ունենք ձուկ, այս էլ կերնա, գորդիտոին ու փիսոներին, յանո, այսքանը, ուրեմն գնացել ենք, որ կանանց մոտ նախաճաշենք, այն էլ փակ էր իրանց մոտ շուկայի մեջ գնացինք, որ այնտեղ գորդիտոս ուտենք, մի տեսակ տեսքը դուրս չեկավ, չգիտեմ, ասա չավալ լավա գնանք տուն, ուրիշ մի բան կուտենք, այն էլ ճանապարհին բետոն ասեց կուզես միս խոզի միսա պատրաստի, տենց արդեն վառարանի մեջ իրանք սարքում են շատ համովա, տակոյով, սենց էսա նոպալներով կուտենք շատ համովա Ուրեմն, իմ մազերի պահով այսքանի օրը հարցրել եմ, խիսելան չի կարողանում ներկի, քանի որ աշխատում է ուշակում, մի խոսքով հարմար չի այդ է ու
մի հատ ինձ ինչ-որ մեկի համարը տվեցին, զանգեցին, ինքը այստեղից չի գալիս է, բայց 3 օր գալիս է բան, Սալամանկա։ Ահագին փող ուզեց, $100 ուզեց, մենակ ուղղակի սենց բան անելու համար, սենց թարմացնելու համար, պատկերացնում եք։ Ընդամենը այսքանը, որ պետք է ներկի, $100 կարգի փող ուզեց։ Հետո էլ այստեղ ներկում էր պատերը։ Բետոն գնացել էր խանութ, որ անձեռոցիկ բերի, չունեինք, խնդրել էր, որ ձմերուկ բերի։ Սենց, նայք, եկա ձմերուկը, այսքան արժի 50 պեսո, ոնց որ $1.50, no, $2.50, սա լվանամ, դնամ սարնարանը, սարի և ուտենք։ Բետոն ինձ վերև ուղարկեց, ասեց այստեղ գործ եմ անում խոհանոցը ազատի, ես էլ ասի մեծ սիրով, ուրեմն մենք հացկերյան կոֆե դրեցի, բերել եմ հետս այստեղ խմեմ, և մի քիչ զրուցենք, վլոգը թեկուզ փակենք, տեսնենք, և սա եմ ուզում ցույց տամ իմ վերջի գործը, մի ամսվա ընթացքում հազիվ գործ պրծա, ոչ մի ձև չէի կարողանում, ավեջիշ չեմ պրծել լրիվ, վարատնիք էլ պետք է գործեմ, բայց մոտավոր պատկերացնում եք։ Եվ սրա պիսոն եմ ուզում գործը, մնում է ընտրեմ, մտածում եմ կամ մանուշակագույն գործեմ, սենց ասեմ, կամ սենցից, մեկը, մտածում եմ սարի գործեմ, կամ էլ այս թելերով չէ, սրանով գործեմ, սա Ալիզե, այս թելերն են, Ալիզե Cotton Gold, սենց բաց բանա, երանգա, բայց նաև ուզում եմ գործեմ իմ մեծ բանը նապաստակն եմ ուզում գործեմ ու հենց այդ երանգով եմ գործում, հիմա եթե ես էդի վերջացնեմ, դրանով գործեմ կաղա չբավականացնի, կամ մեկ կաղա բավականացնի, դրա համար չեմ ուզում ռիսկ անեմ, մտածում եմ որևէ երանգ, դենց մանուշակագույնը եմ ավելի շատ մտածում, տեսնենք, Okay, ժողովուրդ 3 ես մի քիչ միջև հիմա տխրած եմ, քանի որ 3-ի մետ առևտուրներից այդ բանը որ կար, 3 հատ որ առել էի սերմերի համար, մի հատը ձեռից սնկավ, ջորդվեց ու մենակ այդ 3-ն էր խանութում, հիմա մտածում եմ, ասում կարող է գնանք ուրիշ առերամ լինի, բայց դե մեզ մոտիկ չկա առերա ուրիշ, կամ էլ ասում եմ, դե լավ, դե 2 հատը թող լինի, հետո էլ ուրիշ մի բան կառնեմ, նեղվել էի շատ նեղվել էի, բայց դե ինչ անեմ, հուսով եմ կբերեն, մի խոսքով ժողովուրդ դենց նեղվել էի,
Okay. Ինձ հետաքրքիր է, որ ամեն անգամ մի հատ թեմայից եմ խոսում։ Ինձ խնդրել էին ներելու մասին խոսել, ես վերջը անցած անգամ այս չորեքշաբթի, որ աղջիկների հետ հավաքվել ենք, հենց կակռազ այդ թեման ենք խոսել, ներելու մասին։ Նայեք, գտամ գուցե շատերը չեն ընդունում նապաստակի հետ սենց։ Okay. Ու Այ նստին։ Շատերը տենց շատ չեն ընդունում, բայց երբ որ մենք ապրում ենք քրիստոնեավայել կյանքով, մտածում ենք, որ մենք Աստծուն ենք հետևում, հա, այսինքն մենք չենք ուզում մեղքի մեջ լինենք, մենք ուզում ենք ճիշտ կյանքով ապրել, ինչքան հնարավոր է, հա, գիտեմ, որ լինելու են պահեր, եւ որ ընկնելու ենք, նորից ենք սխալվելու, Աստված էլ գիտե այդ ամեն ինչի մասին, այնպես որ it's okay, նորմալ ամեն ինչ, ուղղակի մենք պետք է կարողանանք ներել յուրաքանչյուրին, կապ չունի ով, հասկանում եք, ես գիտեմ հիմա մեր հայ ժողովրդի համար շատ դժվար է ներել թշնամուն, ներել, չգիտեմ, մեզ ցավացնողին, բայց Աստվածաշնչում գրված է, որ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ ուղարկեց իր միածին որդուն, որպեսզի մեր փոխարեն խաչվի։ Եվ իր անունով, հա, մենք փրկություն ունենք։ Նա մեզ ներեց, մեր մեղքերը չհաշվեց, մեզ ներեց մեր սխալների համար, սխալ մտքերի համար, մեր հանցագործությունների համար, հա, տենց ամբողջ աշխարհում կատարվող այն մարդը, որը իրապես յուրաքանչյուր մեկը իրապես կգա իր առաջ ու ներողություն կխնդրի, ապաշխարություն կստանա, ներողություն կընդունվի իր ներողությունը, իր ապաշխարությունը կընդունվի, քանի որ Աստված սրտեր քննող Աստվածը տեսնում է, այդ մարդը իրապես ինքը զղջում է իր մեղքերի համար, թե ուղղակի ասում ասելու համար, բայց շատ կարևոր է ներելը, եւ Հիսուսին հարցնում են, քանի անգամ պետք է ներել, 7 անգամ, ներենք լավ է, ես իմ բառերով եմ ասում, իսկ Հիսուսը պատասխանում է, ոչ թե 7 անգամ, այլ 77 անգամ 7 անգամ 77, լինում է 497 անգամ, բայց այդ թիվը բան է անում, տենց ոնց որ սիմվոլ է անսահմանության սիմվոլ է, 7 թիվը Աստծո թիվն է, հա, ու դրա համար համարվում է աստվածության, անսահմանության թիվը, եւ եթե պետք լինի ներել, բայց այստեղ մի բան կա, օրինակ ասենք ներել հարաբերությունների մեջ, հա, տենց, ուղղակի այդ մարդկանց բաց թողնել, այն հարաբերությունների մասին, որ ուղղակի վաղուց անցել են, ուղղակի Տիրոջ առաջ գալ, ներողություն խնդրել, շատ ժամանակ այսպիսի քայլ են անում, որ պատկերացնում են տվյալ մարդը, որ չես կարողանում այդ մարդու հետ կապվես, հա, ձև չկա, չես էլ ուզում վերականգնես հարաբերությունները, ուղղակի ուզում ես ներես բաց թողնես, ուղղակի գալիս ես Աստծո առաջ ու այդ ինչ անունը տալու են, ասենք Գայան է, ներիր ինձ, Տիրոջ առաջ գալ, տենց ներողություն են խնդրում, բայց իմ կյանքում էլ կան մարդիկ, որ ներել եմ, բաց եմ թողել, բայց հարաբերությունները սենց ասած բաժանվել են, հա, սենց ինչ որ ես իմ կյանքով, իմ ու ճանապարհով, այդ մարդը իր ճանապարհով
Կամ ինչ-որ մարդիկ, որ եկել ցավ են պատճառել, կամ գուցե ես եմ ինչ-որ մեկին վիրավորել, ես գասեմ Աստծո առաջ եւ ներողություն եմ խնդրում, եթե այդ մարդու հետ կոնտակտ չունեմ։ Բայց այն մարդկանց հետ, ովքեր ում հետ կոնտակտ ունեմ, զգում եմ, որ ինչ-որ մի բան գուցե այն չեմ ասել կամ արել ու գուցե նեղացրած լինեմ, անպայման ես հեռախոս կվերցնեմ կամ կգնամ ու ներողություն կխնդրեմ։ Ես անում եմ դա Աստծո առաջ, քանի որ Աստված ինձ ներել է, յուրաքանչյուրս է ներել ու յուրաքանչյուրս պետքա բաց թողնենք, ներենք, Տիրոջը խնդրենք, դա 2 օրվա բան չի, դա մի հատ sense process է, որ պետքա անցնի, մի հատ sense երկար, գուցե տևի, բաներ կա, որ երկար տևի, բայց շատ ժամանակ աններողամտությունը փակում է օրհնության դռները մեր կյանքում, հոգևոր դաշտում, եւ որ դու ծառայող ես կամ հովիվ ես կամ չգիտեմ, ընդհանրապես հոգևոր դաշտում փակում է քո աճը, եւ որ դու պետքա այդ մարդուն ներես կամ ինչ-որ մի հատ, անգամ դու ինքդ քեզ, մարդիկ կան, որ իրանցից են նեղացած, այսինքն չեն կարողանում ընդունել իրենց արարքը, որ սխալվել են կամ չգիտեմ, մեղք են գործել, իրենց համար դա ծանր է, չեն կարողանում ներեն։ Ես այդ նման սիտուացիայով անցել եմ, անգամ ինքդ քեզ ներելը պետքա դու ներես բաց թողնես, քանի որ եւ որ մենք փորձում ենք քննադատենք, չենք ներում, այսինքն դու քիչ ես ներում, օրինակ ասում ես, չէ, ինքը ինձ մեղադրել է, ինքը ինձ վատ բան արել, ինքը ինձ ցավացրել է, դու դատում ես այդ մարդուն, դա Աստծունն է։ Ես այդպես եմ մտածում, ըստ Աստվածաշնչյան, դա է ճիշտ։ Իսկ այն մարդիկ, ովքեր մտածում են, որ երբեք ոչ մի դեպքում չեն ների, չգիտեմ, դա արդեն չեմ կարող ինչ-որ մի բան ասեմ։ Մենք պետքա բաց թողնենք, տնենք, վետոն գործանում, անգամ կիրակի օրով։ Հա, այն ժամանակ է, որ մենք պրոցես ենք անցնում ներման, Աստված էլ մեր սրտի հետ է աշխատում, մեզ որոշ բաներ է սովորացնում, մեզ հասունացնում է, մեզ ինչ-որ տենց ցույց է տալի բաներ, որ մենք կարողանանք իմանանք, զանազանենք, մենք էլ ենք պրոցես ենք անցնում, հասունանում ենք, հմտանում ենք, ամրանում ենք, զորանում ենք, օրհնվում ենք եւ տվյալ մարդն էլ է օրհնվում իհարկե։ Այնպես որ իմ խորհուրդն է անպայման բաց թողեք, գիտեք, աններողամտությունը շատ բաների դռներ կարա փակի, եւ որ մենք չենք կարողանում ներենք, բաց թողնենք։ Դատը Աստծունն է, վրեժն Աստծունն է, ժողովուրդ։ Ես ամեն մեկին եմ Աստծուն տալի։ Աստծո ձեռքերին եմ հանձնում։ Երբեք ես վրեժ չեմ լուծում, երբեք։ Ինձ շատ են նեղացրել։ Մանավանդ եւ որ դու Աստծո հետ ես, չարը գալու է ու մանավանդ քո հարազատ մարդկանց միջոցով քեզ նեղացնելու է, ցավացնելու է, բայց ես ոչ մեկին չեմ պատասխանել։ Ես Տիրոջն եմ տվել։ Ինչ որտեղ լուր հեռացել, ինչ որտեղ իրանք են հեռացել, Աստված է հեռացրել, ինձ է հեռացրել, մի խոսքով, բայց ներելը դա շատ կարևոր է, շատ։ Այսպես ասում Եփեսացիների գրքի 4-րդ գլխի 32-րդ խոսքը. Միմյանց հետ քաղցր եղեք, գթած, միմյանց ներելով, ինչպես որ Աստված էլ Քրիստոսի միջոցով ձեզ ներեց։ Եթե Աստված մեզ ներեց, մեզ ազատեց, այնպես որ
Մենք իրավունք չունենք չներելու, մանավանդ եթե դու քեզ համարում ես հավատացյալ, Աստծո զավակ։ Ու ես այստեղ չեմ ասում, որ կաթոլիկ եկեղեցուց ես, առաքելական եկեղեցուց ես, ավետարանչական, կապ չունի։ Եթե դու քեզ համարում ես Աստծո զավակ, պետք է ներես։ Դու այնքան սեր պետք է ունենաս այդ մարդկանց համար, պատկերացրու, որ անգամ քո թշնամու զավակները Աստծո ստեղծածն են։ Ու Աստված ուզում է, որ յուրաքանչյուրը փրկվեն, փրկություն ունենան։ Աստված տալու է յուրաքանչյուրի դատը, ինչպես որ խոսել եմ, ասել եմ անցած վլոգում, նախանցած վլոգում։ Դատը թողնենք Աստծուն, բայց աղոթենք այն մարդկանց համար, որպեսզի այդ մարդիկ մոտենան Աստծուն։ Պես որ Աստծո գործերն անքննելի են, ժողովուրդ։ Մի հատ կոմենտ կար, ընկել են հատվածը, որ պետք է հաստատեի, չգիտեմ ինչի, բայց եւ որ հաստատեցի, ջնջվեց։ Այդ կինը գրել էր իր կյանքի դժվարությունների մասին, ըստ բան չեմ հիշում, եթե դուք նայում եք ինձ, յուրաքանչյուրս անցնում ենք դժվարությունների միջով, յուրաքանչյուրս անցնում ենք դավաճանությունների միջով, յուրաքանչյուրս անցնում ենք հիասթափությունների միջով, բայց եւ որ Աստծուն ունենք մեր կյանքում, ամեն ինչ ավելի սենց, չգիտեմ, ուրիշ է, գուցե ձեր հավատքը կորցրել եք, գուցե չգիտեմ, բայց ուզում եմ որ չնեղանաք Աստծուց, այդ յուրաքանչյուրին եմ ասում, որ Աստված մեղավոր չի, մեր որոշումների մեջ, այսինքն մարդիկ, մեր դիմացի մարդիկ կարող են այնպիսի որոշումներ կայացնել, որ մեզ ցավացնեն, ու դա Աստծուց չի։ Աստված չի ուզում, մարդուն տրված է ազատ կամք, եւ Աստված է ընտրում ինչ ուղով գնա, ու այդ մարդկանց արած սխալ քայլերը կարող են ոնց որ ցավացնել մեզ։ Այնպես որ ուզում եմ օրհնեմ յուրաքանչյուրիդ, թող Աստված առատապես օրհնի ու լցնի իր սիրով, շատ սիրով, քանի որ Աստված սիրում է յուրաքանչյուրիս։ Աստված ուզում է հոգ տանի յուրաքանչյուրիս համար, հա, յուրաքանչյուրս, սկսած ինձանից, սուրբ չենք, յուրաքանչյուրս ունենք մեր ինչ-որ բաները, մեր բնավորության սխալ գծերը, մեր վարվելու սխալ ձևերը, ու յուրաքանչյուրս կարանք ինչ-որ մեկի համար, ինչ-որ, չգիտեմ, ցավ պատճառենք դիմացինին, դա անխուսափելի է, դրա համար կա Աստծո ողորմությունը, որ մեզ օգնում է, իր արյունը, իր թափած արյունը, իր զոհը, որ մեզ ոչ թե տանում է կործանման, այլ վերականգնում է, վերանորոգում է, վիրակապում է մեզ, ամոքում է, փաթաթվում է մեզ, ջերմ գրկում է, շոյում է մեր գլուխը ու ասում է, որ մեզ շատ սիրում է։ Այսքանը։ Ես ուզում եմ մեկ ուղիղ եթերներ անեմ եւ ուղղակի տենց ուղիղ զրուցենք։ Կփորձեմ տենց ուղիղ եթերներ անեմ մեկու մեջ։ Ուղղակի այսքան ժամանակ չեմ ունեցել, բայց կփորձեմ։ Տենց։ Հիմա գրել եմ Instagram-ում, որ ուղիղ եթեր անենք։
Այնպես որ ուշադիր եղեք իմ ալիքի այդ զանգակի կոճակը սեղմեք, որպեսզի նոր տեսանյութերը, որ դնում եմ, դուք էլ ստանաք, հա, ուղիղ եթերները կամ որևէ այլ հայտարարություն, post, որ դնում եմ, դուք էլ իմանաք, հա, ստանաք, որ կապի մեջ լինենք։ Այսքանը ժողովուրդ, ինձ թվում է արդեն բավականին նկարել եմ, կհանդիպենք արդեն մյուս վլոգում, լավ եղեք, ձեզ շիրում եմ, Աստված օրհնի բոլորիդ, հաջողություն եմ ցանկանում, adios, նապաստակ, adios.